Օգոստոսի 26-ին Yandex Taxi-ն, որն այժմ հայտնի է նաև որպես Yandex Go, բացեց մեքենաների համար նախատեսված առաջին ախտահանման տաղավարը։ Իր ոճի մեջ սա առաջին նախաձեռնությունն է, որն իրականացվում է բացառապես անվճար հիմունքներով։ Բոլոր ծախսերը հոգում է Yandex Taxi-ն։ Բոլոր նրանք, ովքեր օգտվում են Yandex Taxi ծառայությունից որպես վարորդ գործընկեր, կարող է գալ Բրազիլիայի հրապարակ, անցնել անվճար ախտահանում, անկախ նրանից, թե ինչ սակագնով է վարում։ Սա արդեն երկրորդ թե երրորդ անգամ են գալի, ասենք շաբաթը մեկ գալիս ենք ախտահանման, գալիս ես, ավելի ապահով ես քեզ զգալու, գիտես, որ մեքենատ ախտահանված է։ Ծառայության ծախսերը ամբողջությամբ փոխում է Yandex Taxi ծառայությունը, այնպես որ վարորդների համար ամբողջությամբ անվճար է։ Ախտահանման կետը աշխատում է երկու շաբթից շաբաթ, առավոտ 7-ից երեկոյան ժամը 5-ը։ Տևում է առավելագույնը 7-ից 10 րոպե, բաղկացած է 3 փուլից, իրականացվում է երրորդ անձի կողմից, երրորդ կազմակերպության կողմից, բարձրորակ եվրոպական սերտիֆիկացված նյութերով է անում ախտահանումը։ Մարդիկ կարող են օրվա ընթացքում մի քանի անգամ գալ և ախտահանվել ու շարունակել։ Նպատակը մեկն է, հնարավորինս նվազեցնել վարակվածության դեպքերը։ Սա Հայաստանում COVID-19-ի դեմ պայքարի և ծառայությունում աշխատող վարորդների աջակցությանն ուղղված Yandex Taxi-ի առաջին նախաձեռնությունը չէ։ Ապրիլին ընկերությունը բացեց իր հիմնադրամը, որը ֆինանսական աջակցություն էր դրամադրում Yandex Taxi-ի վարորդներին, որոնք վարակվել էին COVID-19-ով կամ ստիպված էին ինքնամեկուսանալ և չէին կարող աշխատել։ Կսած այդ ժամանակներից 25 վարորդ արդեն ստացել է ֆինանսական օգնություն Yandex Taxi-ից։ Հիմնադրամը մինչ օրս շարունակում է իր աշխատանքը։